ինչպես գաղտնիք չէ, որ նույն Facebook սոցիալական ցանցում հիմնականում այդ դիրույթում են այդ գործողություններն ու գործընթացները տեղի ունենում, ընդ որում ձեր ասած որպես հետագից նայելով նույն էջերը, ինչ դրամաբանությամբ, ինչ բովանդակությամբ նյութեր են կիսվել, տարածել, ինչ մեկնաբանություններ են արել, մենք հասկանում ենք նաև ինչ քաղաքական հայացքներ ունեցող օգտատերեր են կամ տվյալ պարագայում նաև ֆեյքեր են, բայց ես ուզում եմ մի փոքր ավելի խորը գամ և մեր գործընկերոջ հարցի սկզբից անդրադառնալ. Սիրելի գործընկերներ, առհասարակ քարոզարշավը սկսելուց առաջ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչներով մենք հայտարարությամբ հանդես եկանք և պարբերաբար բարձրացնեցինք մեր ցանկության և մտադրության հետ կապված, որ նոր Հայաստանում մենք ցանկանում ենք իսկապես նոր որակներով քարոզարշավ տեղի ունենա և այն անձնական վիրավորանքների դինույթում գտնվող գործընթացները, քաղաքական ուժերի մեկը մյուսի դեմ հակադրվելու և այդ ամեն ինչը տանելու արճակատման այս միտումները մեր համար ամենաանցանկալի մոտեցումն է։ Եվ մենք սա խոսել ենք ուժի դիրքերից, մենք երբևիցե չենք խոսացել որովիցե հակադրություններից կամ հակասություններից կամ կարծիք հայտնելուց, բայց գտնում ենք, որ քաղաքական հարթակում ամեն ինչ պետք է լինի տրամաբանված ցենզուրայի և կուլտուրայի շրջանակներում և տրամաբանության ներքո, որպես այդպիսի։ Ինֆորմացիան իմ հավաքագրման փուլում է։ Հաշվի առնելով այս արճակատումները կարելի ասել, ձեր գնահատականով Հայաստանում այսօր վհուկների որ սկսվել է, թե ոչ, շնորհակալություն։ Կոնկրետ վհուկների որսի հետ կապված չեմ կարող ասել, վերջին օրերին մենք ականատես ենք եղել տարբեր գործընթացների, մասնավորապես ասֆալտին փռելու վերաբերյալ կոչեր են հնչել և իրականացվել են, թեպետ այդ մասով էլ արդեն իսկ բազմաթիվ հաստեր կան, որ մասնավորապես կոնկրետ ավականու ցուցակի մեր 7-րդ համարի հետ, երբ որ նույն միջադեպը տեղի էր ունեցել, շատ պարզ նկարահանումը տեղի էր ունեցել և այնուհետև որևէ բացատրության նրան բաց էին թողել, ազատ էին արձակել։ Իհարկե այստեղ խելամտության սահմաններից դուրս որոշակի դրսևորումներ են եղել, բայց թեպետ երեք աչքովս ընկավ նաև վարչապետի խորհրդականի, եթե չեմ սխալվում, գրառումը, մասնավորապես այն մասին, որ շեշտել էր, որ ասֆալտին փռելու վերաբերյալ վարչապետի կոչը եղել է փոխաբերական իմաստով ասված, այստեղ կարծում եմ արդեն մեկնաբանությունը իրենց դաշտից պետք է ստանալ, ինչ ասել է փոխաբերական իմաստով ասֆալտին փռել։ Երեկ Նիկոլ Փաշինյանը քարոզարշավին հայտարարեց, որ նրանք, ովքեր իրավիճակը Հայաստանում լարում են, նրանց կլարեն Հայաստանից բարից բուն իմաստով։ Ինչ եք կարծում, դուք ես ձեր բաներով լարում եք իրավիճակը Հայաստանում, թե չեք լարում ձնարը։ Հա, վտանգ կա, որ կլարեն ձեզ Կարծում եմ, մի առիթով Գագիկ Ձարուկյան արդեն իսկ ասել է, ես թերևս վերահաստատեմ Գագիկ Ձարուկյանի արված այդ հայտարարությունը, որ լուրջ քաղաքական ուժը կամ նրա ներկայացուցիչներն ու առաջնորդը ակնարկներով արված որևէ հայտարարության չեն արձագանքելու և չեն պատասխանելու, եթե լինի կոնկրետ ասելիք, եթե լինի հասցեական մեսիջ, կարծում եմ, որևէ մեկը չի կասկածում, որ այդ հասցեական մեսիջին բնականաբար կլինի շատ կոնկրետ և հստակ պատասխան, իսկ ինչ վերաբերվում է ինչ-որ վախերին, բնականաբար ոչ, որևէ վախ մենք չունենք։